Սիրիայի արծաթագործ Լևոն Քոշգերյանը Հալեպից Հայաստան է եկել 8 ամիս առաջ։ Երբեմնի հաջողակ վարպետը Հայաստանում աշխատանքները լայն շուկայում ցուցադրելու խնդիր ունի։ Այսօր մասնակցում է նոր հեռանկարներ սիրիահայերի համար ցուցահանդեսին, որպեսզի կարողանա կապեր հաստատել։ Իր ձեռքով պատրաստված զարդերը առայժմ վաճառում է Վերնիսաժում՝ երկու շաբթից ուրբաթօրերին։ Ասում է շարժ չկա։ Ըստ նրան նոր հեռանկարներ կբացվեն, եթե սիրիահայերի շուկա հիմնվի։ Հալեպի մեջ ավելի մի քիչ աշխուժ էր աշխատանքը, պատերազմյան առաջ անշուշտ, աստեղը մի քիչ ավելի թանթաղ է, բայց հույսով ենք, որ լավ պիտի լինի, այսինքն միշտ չանքեր, բաներ գտապենք, մարդիկ կա, որ երբեմն իրենք իրենց հատուկ նմուշներ ունեն, գուզեն նույնեն ունենան։ Ցուցահանդեսին մասնակցում են սիրիական պատերազմի հետևանքով Հայաստան տեղափոխված և գործարարությամբ զբաղվող սիրիահայերի 70-ից ավել ընկերություններ ու անհատ ձեռնարկատերեր։ Նոր հեռանկարներ սիրիահայերի համար ցուցահանդեսն ու տնտեսական հնարավորությունների շաբաթ բիզնես համաժողովն իրականացվում է սիրիացի փախստականների տնտեսական ինտեգրումը Հայաստանում ծրագրի շրջանակում։ Մենք աշխատում ենք հիմնական երկու ոլորտում։ Առաջի ոլորտը այստեղ շինարարական տեխնիկաների հետ կապված սարքավորումների մասեր են, որ օգտագործվում է շինարարական ճանապարհաշինության հանգագործության մեջ։ Իհարկե մենք այս մասերը ներմուծում ենք Կորեայից, բարձր որակի ապրանքներ են, Հայաստանի մեջ ունեցել են լավ բահանչարկ եւ արժեվորում, որտեղ շուկան եղել է դատարկ, եւ մենք կարողացել ենք թե որակայինի առումով լավ որակով ապրանք բերել եւ հարմար մաչելի քնելով։ Արդատրում ենք ցողիկներ, ծայրի ծայր Երևանի արտադրունքի, Հայաստանի արտադրունքի, ոչ մի բան դրսի չի գա։ Դեսագները 5 դեսագ ունենք, պիցայի համ, կեչափի համ, բանիրի համ, զաթար եւ գծուն, լեմոնով գծուն։ Սիրահայ գործարարները հայաստանյան բիզնես միջավայրին դժվարությամբ են հարմարվում։ Կարծում են իրենց տրվող արտոնությունները պետք է ավելի շոշափելի լինեն։ Փոքր երկիր է, մենք չենք կարա փախտատենք, ասենք Սիրիայի հետ։ Սիրիա մենք ունենք 27 միլիոնանոց բնակչություն, իհարկե որ ավելի մեծ ծավալներ պիտի լինի։ Այստեղ ունենք բիզնես, փոքր է, մենք առաջի երկու տարվա մեջ ենք, եթե ուրիշ երկրում դու կարաս մի տարում լավ առաջ գնաս, հաստատ Հայաստանը որ փոքր երկիր է, մի 3-4 տարի պիտի դևի։ Եթե ժողովուրդը շատ լինի, այստեղ բնականաբար շուկայում լինես, գործդ լավ է լինելու։ Բայց հիմա Հայաստանում ժողովուրդ շատ չմնաց, հիմնականում գնում են։ Մենք եթե հանուտն անվճար, կոնե մի տարի մենք ոտքի կանգնենք, մեր աս ցուցադրված բաները հանուտում տնենք եւ վաճարենք, ավելի լավ գլա։ Փոխանակ մի անցուցահանդեսներին օգտվելու, այս խանութներում մեծ ալվաճարտներ գլա, ավելի լավ գոպտվինք։ Մի դարվա մեզի պետք է, որ մի քիչ աճ խփեմ, որ մենք կոնե մի քիչ ոտքի գենանք։ Մի քիչ եթե հարգայինին ստիրություն լինի, մեզի մի քիչ ստիրություն լինի, շատ ավելի հանգիստ կաշխատենք։ Անիկ Գևորքյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։